Ինձ համար մի կուսակցություն կա, դա հայ ժողովուրդն է, վերջացավ։ Ինչ կուսակցություն։ Եվ ասում եմ, ոչ մի բան չի ստացվի։ Եղբայր, բա պիտի աշխատես, որ ստացվի։ Ինքն իրան չի ստացվում, ոչ ոք չի հավատում Սփյուռքում, Ֆրանսիայում, Գերմանիայում, ես ցույց եմ տվել, Միացյալ Նահանգներում, որ ասում են Հայաստանն է տպագրել։ Այս Տիգրան Մեծը Երևանում է գտնվում, ասում եմ այո։ Հասկանում եք դուք, ինչ ասել հնարավոր չի։ Դուք աշխատում եք, չէ՞։ Ես նայում եմ հիմա ձեր հաղորդումները, շարունակում եք, չէ՞ էլի դուք։ Դժվար է, ոչ մի անգամ հեշտ չի եղել։ Ոչ մի անգամ հեշտ չի եղել։ Ես ոչ մի անգամ չեմ համաձայնվել այն մարդկանց հետ, որոնք համարում են, որ եկեղեցի կառուցելու ժամանակ չի, թանգարան կառուցելու ժամանակ չի։ Մեր նախնիները կառուցել են ոչ ավելի լավ ժամանակներում այդ հզոր ճարտարապետական կոթողները, որոնք վկան են մեր պատմության, մեր ժողովրդի եւ ամենահզոր վկաներն են աշխարհով սփռված։ Որովհետեւ այդ հնարավորությունը կա, դա ինձ համար չի, ես սեփականություն չունեմ։ Իմ սեփականությունը մի հատ բնակարան է, վերջ։ Ու չեմ էլ ուզում ունենամ, որտեղ ամբողջ Հայաստանը իմ սեփականությունն է։ Ինչպես եւ այս հոյակապ կոթողն էլ է իմ սեփականություն, ինչպես ձերը եւ ամբողջ ժողովրդինը։ Ինչ ասել սեփականություն։ Ես ուզում եմ համագործակցել Սփյուռքի հետ, ոչ թե ողորմություն ուզեմ։ Եղբայր, ով մեղավոր է այդ մարդ, որ Նյու Յորքում ապրում, պետք է մեզ տուրք տա անպայման։ Դա ինչ բան է։ Ուրիշ հարց, այն երկրները, որտեղ ապրում են մեր հայրենակիցները, նրանց միջոցով մենք պետք է կապվենք այդ երկրների գործարար այդ մարդկանց հետ, կապվենք հիմնարկությունների հետ, այսինքն իրանք պետք է նպաստեն այդ բանին, ոչ թե անընդհատ գնանք ողորմություն ուզենք Սփյուռքին, ասենք այսքան պիտի փող տաք։ Դա ճիշտ բան չի, հասկանում եք։